հարցերի չեք պատասխանելու, Ռուսաստանի մասով հարցեր կան, տնտեսությունը, կներեք, դուք ամեն դեպքում տնտեսության մասով պիտի պատասխանեք, տնտեսական պատերազմի մասին ենք գուժում։ Դե կողմից է։ Այդտեղից Չէ, տես ճանապարհ բաց է։ Չեմ երևում կադրում։ Նիկոլ, ես 70 տարեկան եմ, դրա համար քեզ իրավունք ունեմ դիմեմ ընդամենը Նիկոլ։ Ես չեմ եկել քեզ հետ հանդիպման։ Ես էս թաղի բնակիչ եմ, բայց եկել եմ քեզ դատապարտեմ, որովհետև դու 18 թվից բոլորիս խաբում ես։ Դու ամենամեծ սուտխոսանն ես։ 18 թվին ասեցիր մերժիր Սերժին, բայց դու Սերժի փոխարեն առաջի հերթին մեր ցեղասպանության թանգարանի տնօրենին հանեցիր աշխատանքի։ Մի տարեք, կնոջ, Էներգետիկայի նախարարությունը, փակեցիր մեր գյուղատնտեսության նախարարությունը, փակեցիր մեր շուրջի նախարարությունը, այդ բոլորը ստրատեգիկ նախարարություններ են։ Դու հատուկ ես արել այդ ամենը, որովհետև ես չեմ հավատում։ Մի քաշեք։ Հələ մի րոպե թողեք գնացեք, բոլորդ գնացեք։ Եկեք։ Մի քաշեք կնոջը, յա, հələ այն կողմ էլի ապեր։ Մի րոպե մա տեսնեմ ինչ եղավ։ Շուրը։ Թողեք, բոլորդ գնացեք եկեք։ Կներեք, մի հատ ձեր շուրը։ Ածեն ա գլխից տվել։ Ածե, որը որ այսօր ծառայում է ոչ թե Հայաստանի Հանրապետությանը, այլ Ադրբեջանին։ Ադրբեջանի գործերն եք անում դուք։ Ոչ, 8 տարին ամեն ինչը ցույց է տալիս ստախոսների հավաքածո, սուտախոսների հավաքածո, ամոթ ձեզ, որ դուք 8 տարի հետո ոչ թե ծերեթելի։ Աշոտ Երկաթի, Աշոտ Երկաթի, Աշոտ Երկաթի երկու տղաների հետ միասին կռվում էր, կռվում էր, Ամեն օր 10 լրտես են հանում, ամոթ։ Տիգրան Չոբանյանը իր տղայի հետ կռվում էր, իսկ դու անամոթաբար ասում ես, ինչի չեք զոհվել։ Գնա, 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 չշրեք, չգցեք, ես էլ ասում եմ, չհրեք, չգցեք, չհրեք, չգցեք, որովհետև դուք Անամոթ, անամոթ կին։ չեք ճիշտ խոսում։ Ամոթ ա, մեկ հատ կնիկ է։ 8 տարի զբաղված եք աշտարակությամբ։ Դուք ստի վարչապետ եք, սուտ, սուտ խոսած, մահացել, դագաղներով եք, դագաղներով եք, շարունակում եք։ Մի արի, Գնացեք, դուք հետ գնացեք։ Ժողովուրդ, դուք գնացեք այնտեղ, հա։ Բայց առաջին հերթին արձակեցիք մեր թանգարանի, մեր ցեղասպանության թանգարանի։ Գնա, գնա։ Սա իմ թաղն է, սա իմ թաղն է։ Ես 81 թվից ստեղ եմ ապրում ու էս թաղի տերը եղավ ու չհամարձակվես ինձ ասես ստեղից գնա։ Էդ դուք գնացեք, դուք ստեղ ցանկալի հյուր չեք, դուք դավաճան եք, դուք ստախոս դավաճաններ եք, բոլորը, բոլորը ստախոս դավաճաններ եք։ Մենա քեզանով թաղամասի Ես ինձ համար նստած եմ, ես ինձ համար նստած եմ, ես ինձ համար նստած եմ։ Փոխարա կնենց անեք, խաղաղեն, դուք եք սադրում, դուք եք ծառայողը։ Ինչ եք ուզում ինձանից։ Ես ինձ համար նստած իմ կարծիքը արտահայտում եմ։ Դուք եք ձեր կարծիքը արտահայտում։ Այո, այո։ Էներգետիկայի նախարարությունը փակեցիր, Սփյուռքի նախարարությունը փակեցիր, այս ժողովրդի ձեռքերը Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Ինչքան էլ բղավեք Նիկոլ վարչապետ, ինքը սուտի վարչապետ է, սուտի Ալիևի, Ալիևի գործակալ։ Այո, դուք եք, դուք նրա կամանդատար, ավելի ճիշտ Ալիևի կամանդատար, Ալիևի կամանդատար։ Դուր չի տալի տեղացել։ Էրդողանի գիրքը դոշից կպցրա, ոչ թե այդ Հայաստանի քարտեզը։ Էրդողանի գիրքը դոշից կպցրա։ Մի րոպե, պարոն։ Քանի հատ թուրք իրատեսում է, այ մի րոպե։ Ես պրոբլեմն է։ Ո՞ր պրոբլեմն է, մենք 45 տարի Գոնե 45 Բանն այն ա, որ իսկ չգիտեի, որ սա էս դուրս տեղ ա գալու։ Ես դուրս եմ եկել, որովհետև պետք է դեղ առնեի Վագա-ֆարմից։ Ու տեսա, աստեղ հավաքված են։ Զարմանալի բան, հավաքված են, մեկ է տեսնեմ Նիկոլն ա եկել։ Այո, Այո։ Էդ քեզ համար ա, ինձ համար ինքը Ալիևի, Էրդողանի կամայականն ա։ Սա իրար մոտ են, հա, չի կարելի։ Քեզ ով ա սովորացրել։ Այո, մեկը։ Աստված քեզ Աստված ճանաչում է։ Խեք եկել Մեր Լսի, ինչ եմ ասում քեզ։ Առանց իմանալու է։ Ու հանկարծակի դիմաց։ Չփորձվես մեր վարչապետի հասցեին մի բարենախոհ։ Դու ով ես, որ եկել ես տեղ վեր ես ընկել։ Ինչի թիկնապահ է։ Ծառայող է, ինքը իրավունք ունի, մայրիկ, ինչ ա խոսում։ Մայրիկ, նա վիրավոր է, դու ես վիրավոր։ Ապրում ենք, մենք իրան տեսնում ենք, տեսնում ենք, Գիտե որտեղից արա վերացա էսի, Ով ա եկել։ Էլի Եվ չհամարձակվեք իր բերանը փակել, սա իր երկիրն է։ Այ հոգի Վերված է, դուք էստեղի բնակիչ չեք։ Ձիու նման երազում Դու ով ես, որ այդքան իրավունք ունես։ Մեր վարչապետը մեր Աստվածն է, հասկացա՞ր։ Պրոբլեմը դե որ Աստված Դու քանի բան եք արել, այ քեզ համար Այ Մի արա, չի կարելի։ Էլը գնա մեր թաղամասը։ Հələ դրան այ, մեր վարչապետը մեր Աստվածն է, բոմժ։ Ինչքան փող ես առել։ Արի երկու երեք, արի երկու երեք դրամ ես առել, էլի հաչա։ Որ ջան, всё, էլի, всё, հերիք, Կարաս, թողեք ինքը մի քանի կոպեկ տանք, էլի հաչա։ Ուրեմն այն մարդը տեղ կանգնած եկել ամեն հանդիպել, ինքը ստեղ գլուխը բացին է Թողեք, էլի, ախպեր, ինչքան խոսում եք։ 26-ին համար 16-ին։ Այո։ Ով է իրավունքը քեզ որ մեր քաղաքում Կապի մեջ եմ։ Հետո ես, տեսա, փողը բերել է փողը, եկել նստել է վարչապետի մեջ։ Մեր վարչապետը մեր Աստվածն է։ Հասկացա՞ր։ Մայրիկ ջան, դե դու ինա դու եք անում։ Վայ։ Ո՞վ է։ Ինքան իրավունք ով է քեզ տվել։ Ով է այդ իրավունքը քեզ տվել, դու մեր թաղից ես։ Մեր թաղից չէ, դու ով ես։ Ինչքան է վճարել քեզ այդ պողնի։ Ժողովուրդ, մի հատ սաստեք էլի այդ կնոջը, մի հատ հավաքեք այդ կնոջը ստեղից։ Այդ կինը կվինտեսենցիան ա Նիկոլա Պաշտերի։ Մի հավաքեք, թող բոլորը տեսնեն, դե ինչ մակարդակի կանայք են Նիկոլին։ Այո, ես էլ եմ դες կրկնում։ Ես գնում էի ապտեկա, այս հավաքը տեսա, եկա կանգնեցի։ Դե գնացեք ապտեկա։ Ոչ, դա նայում եմ, որտեղ սա իմ հայրենիքն է։ Եվ ինչ կատարվում է իմ հայրենիքում, ինձ հետաքրքրում ա եղավ, չհամարձակվեք ինձ սաստեք։ Ես 40 տարի էս թաղամասում եմ ապրում։ Ոչ 40, 81 թվից։ 70 տարեկան կին եմ, ծնվել մեծացել եմ Երևանում։ Իմ նախնիները ամեն ինչ արել են այս հայրենիքի համար, որ какой-то ողորմելի էլ գաք ինձ ասեք բերանը տվեք, դուք ով եք։ Դե ուրեմն մի վարոն, մի վիրավորեք, որ ես էլ չվիրավորեմ։ Կարճ յուբկիցդ չի երևում, որ 70-անց կին է։ Աչքդ թող թոռանա, դու էլ 70 հլա ասի, հետո էլ 70-ում այդ տեսքը ունեցի, ողորմելի։ Դուք գնացեք ձեր պռոշները լցրեք։ Աչքից քո աչքն ա, Ինչի, բայց վիրավորում է նորմալ ա, հանում գցում են ինչի, սաղը շուրջ բոլորը ձերոնք են։ Ոչ, ձերոնք են բոլորը։ Դու ամենապոպուլյարն ես, սպասի, քեզ նկարեմ։ Դու Հովանա Խելոքը ո՞րն է։ Լրագրողին ինչ Թող Ավինյանն եմ նկարում։ Ինչ է լրագրողի աշխատանքը խանգարում։ Հələ թողեք Ավինյանին նկարենք։ Պարոն Ավինյան, գոհ եք, որ քաղաքացիները այսպես, հա, ուղիղ է, ուղիղ է։ Ամեն դեպքում, քանի որ դուք սուտ խոսացիք, Սուտը դուք եք ասում, սուտը դուք եք ասում, սուտը ձեր իշխանությունն է ասում, ես Դուք եք չեմ ստել, ասում։ 18 թվից ստեցիք, 18 թվից եկել էիք, այստեղ կանգնել էիք, իբրև քաղաքապետ էիք ընտրվում, 9% հազիվ դզեցին, Հələ թողեք փչեցին։ ես հարց ունեմ։ Սուզի, ձեր օգնականն է։ Հələ սուսեք, հարց եմ։ Պարոն Ավինյան, պարոն Ավինյան, պարոն Ավինյան։